bare vzesetkrky nesa marege, ja vai son menšar no kumek beder peke goja tebum. Ja vi špesvesi, i spes smiršte, im hete im jachpais Simonem. Bare vzes. Ես շատ շուտ ալմազ դեր կթամ, ահա նրանք, մեզի մի հատ տելեր հերիքում, որվհետև ֆերմայի ժամանակ արդեն լավ կլինի, չգիտես հի կախում այն, որ առաջ ձենց չերելում, ուրուշ, Stop. Aha, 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 պատրաստվում է մեր անունը ոնց է, հա, ֆերմա, հիմնակի, մի հատ Դեն ուսքան գնաց, խնդրում եմ մի հատ տեղատ է, խնդրում եմ, ինձի իրեք հատը կհեծիքի, բովհետև կկարեմ, երևի այո, բովհետև կկարողանամ լիքա ալմաստեր ունենամ, ամ հետո կարամ էլի սարքեմ էլի, Ես ուր կայվոտ սերը է, երորդ թե չորորդ սերյանը չեմ իշում։ Ու մենք բատ է, արդեն ալբազդի ֆերմա ունեք։ Ես առս դկարելու կգտա մի քիչ բլեյզերի կսպարե, որովհետև ինձ շատ շատ է։ Չէ, առս դկարելու, որովհետև ինձ շատ շատ է պետք, բանանել, որոշ պետք ունի։ Բլեյզի պալուշկեք, որ լիքը սարքեր, մոտ մի ստակի չապ։ Ահա, ահա, մենք ուրեք երկու ալմազդի ֆերմա, այսպեկը չկարեցա աճացնել, որովհետև չերեքեց, կոստեր բուկս, ինպես, մուկաս, մուկաս, մենք արդեն 22 օր եք արեք, Եվ արդեն ժամանակն է այդր դրակոնի հետ կռվելու։ Երևի բույս սերիաներին մեկ դրանք կսպահվեք, մանգան կենդր պորտլը, կատեք եմ անում, այդր պորտալը, պորտլը, Եվ իմա կսպասեք միջև գոնե մեկը աջիվ, որպեսի ձեզ ծույստամ թե իշպեսը, ես բան եմ որոցը Մեզի կրիմը մատոտք, ալավ է իտիտես կարեմ աչ, ապեջ իշվ ուրս թկում, ահամ, լավ, երևի պաղզը կտապ մի հետ, որ աչի շահոդակեք, ակեզեր, մեկ արդեր, տադամ, ահա եվ մեր ալմազը, որ է աղթեր ալմազ, ալմազ չի, սովորական ալմազ չի, այն, ուպալա, կմեր նայեք իր պետք է ադեք, Ima ciskata v obšem.
A gerne zument genommen ist der, ja weiß ist der. Und gesitzt da nur mehr so war er gang hat. Ja warten, warten. Oh, du Mann. Weißt du, was das Adam an der Tschemok da gut ist? Ich zeig's von du kommt hoch, ne? Jetzt wohl dann. Gibt es Udacha? Удача зачаровать кана мама на бахцер. Норка джартен. И с вами айсон мэк шат банарецинг. Ферма алмаза дэ амэйлубэ ферма алмаза дэ чэс карасах кэс. Я айк пачаров. Я здесь разжешь тепталишь. Ձեզ հետ էր Արեգը և Սիմոնը։ Հաջողություն։